Հայաստանի պաշտպանության նախարարությունը հուլիսի 14-ին տարածած իր հայտարարությամբ անհնար է համարում ադրբեջանական դիվերսիոն խմբի գերեվարված անդամներին ռազմագերու կարգավիճակ շնորհելը, վկայակոչելով Ժնևի համապատասխան կոնվենցիան։ Մեջբերում առկային անհերքելի ապացույցներ, որ իրականում գործունեն քանցավոր խմբի հետ, որին հավաքագրել և դիվերսիոն նպատակներով օգտագործել են ադրբեջանի իշխանությունները։ Վնասազերծված դիվերսիոն խմբի անդամները չեն ունեցել որևէ տարբերանշան և կոպտորեն խախտել են պատերազմի միջազգային իրավունքով սահմանված օրենքներն ու սովորույթները։ Դաժան ու անմարդկային կերպով ոտնձգություն իրականացնելով քաղաքացիական բնակության նկատմամբ, հայտարարում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչությունը նաև նշում է, որ սպանության փորձի, հատուկ պահպանվող տարածքների ապօրինի նկարահանման փորձերի և նման այլ առարկների համար ադրբեջանի դիվերսանտների նկատմամբ քրեական հետապնդում կիրականացվի քրեական օրենսդրությամբ նախատեսված ընդհանուր կարգով, արդարդատականության և մարդու իրավունքների համընդհանուր միջազգային նորմերի պահպանմամբ։ Անհրաժեշտության դեպքում նշված անհերքելի ապացույցները կներկայացվեն շահագրգիռ միջազգային կառույցներին, հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։